Ծնվել է մայիսի 13-ին, ժամը 9:30, 14-րդ բալիկը ծնվել, շատ ուրախ եմ 14-րդ բալիկի համար, Մոնթե Մելքոնյանի անվան ճիշտն ասած, որոշել ենք այդ անունը դնենք էլի, շատ ենք սիրել այդ Մոնթե անունը, մեծ տղիս անունը Ավետիկա, հոգնել է դրել ենք Մոնթե, ավո Մոնթե են. Արդեն մոտավորապես 2 ամիս է եկել ենք Արցախից։ Դեմի օրերը ճիշտ ասած ապրել ենք փողոցում։ Հետո մեզի հնարավորություն է տվել մի մարդ, որ տալա մեզի կացանա ձևակերպե, որ ապրենք, վարձով ենք ապրում, ճիշտ ասած, բայց էլի մեզի օգնելա, էլի ինչ որ մի կերպ ապրում ենք էլ այդ մի սենականությունը։ Չգիտեմ ոնց եմ ապրելու այդ փոքր բնակարանում, էլ 14-րդ երեխան տանեմ։ Այսօր ինչ որ կա աշխարհում, մենակ բալիկն է, որ ուրախացնում է ծնողներին։ Ես դրա համար ես չեմ դժգոհում։ Ես շատ շնորհակալ եմ թեկուզ նեղ պայմաններին, բայց շնորհակալ եմ։ Ես իրանցով հպարտանում եմ ու ապրում եմ։ Ես իրանցով եմ ապրում։ Եզրափակվեցիք երեխաներով, թե։ Չէ, եզրափակեցի, չէ։ Չէ, չեմ ուզում, շնորհակալ եմ։ Աստված թող բոլորին պահապանի, բոլոր երեխաներին, մայրերին, բայց սահմանափակում եմ։